հիմա ձեզ պաշտոնապես հարց եմ հղում, ակնկալում եմ պաշտոնական պատասխան, որը հրապարակելու համար։ Մինչև էս դուք ասում եք զրույց եք։ Առանց մեկնաբանության։ Առանց մեկնաբանության։ Այո։ Ոչինչ, որ զինծառայողները հրապարակային հայտարարում են, որ սենց խնդիր կա ու առանց մեկնաբանության։ Անհրաժեշտության դեպքում զինծառայողներին համապատասխան զինվորական կառույցներում պատասխանում են։ Հիմա նրանք դիմում են համապատասխան զինվորական կառույցներին ու պատասխան չունեն, վիրավորված, ասում են նաև, որ մենք մեր մասնակցեցինք հայրենիքի պաշտպանության գործին և այս ձևով մեզ վարձահատույց եղան։ Ես շատ հարգում, ընդունում և գնահատում եմ յուրաքանչյուր զինծառայողի կատարածը ոչ միայն ապրիլյան մարտերի ժամանակ, այլ ընդհանրապես իրենց զինվորական ծառայության ընթացքում, անգամ այսօրվա զինծառայողներին շատից ավելի հարգում եմ և յուրաքանչյուրը իր ներդրումն ունի հայրենիքի պաշտպանության գործում։ Բայց Տիրանջան, ոչ բոլորին արժանանում հերոսի կոչման, մեկը մարտական խաչ է ստանում, մեկը ոսկե արծիվ է ստանում։ Այսինքն, այստեղ գնահատման չափանիշներ կան։ Եթե տվյալ զինծառայողի զինգրքում գրվում է մասնակցել մարտական հերթապահության կամ մասնակցել մարտական գործողության, ուրեմն ինչ որ որոշում կա հրամանատարի կողմից։ Եվ տվյալ գործառույթները իրականացնում են համապատասխան գերադաս հրամանատարության որոշումը։ Շատ լավ։ Այդ դեպքում զինծառայողի, տեսեք, զինծառայողի զինգրքույկի մեջ գրված է, որ ինքը մասնակցել է, հետո սև գրիչով գրված է, իսկ կարմիր գրիչով վրան գրած է անվավեր։ Այսինքն այն հատվածը, որտեղ գրած է, որ ինքը մասնակցել է մարտական գործողությունների, այսինչ հատվածում, այսինչ զորամիավորման ենթակայության տակ, սև գրիչով գրված է, նույնիսկ գնդապետի անունը գրված, ով է գրողը, և վրան կարմիր գրիչով մեծ, ավելի մեծ տառերով չափով գրված է, որ անվավեր։ Ուրեմն, քանի որ ես դա չեմ տեսել, ես որևէ մեկնաբանություն չեմ կարող դրանց տալ։ Այդ դեպքում ի՞նչ անեն զինծառայողները, ովքեր այդպես խնդրի են բախվել։ Չեմ կարող պատասխանել։ Դե, օրինակ, ուր դիմեն այդ մարդիկ, գոնե այդ մասով ասեք, պարոն Հասարատյան, ի՞նչ անեն, այդպես խնդրի առաջ են բախվել։ Խնդրի են բախվել։ Դիմում են համապատասխան զինվորական կոմիսարիատին, որտեղից իրենք զորակոչվել են։ Զինվորական կոմիսարիատում կպատասխանեն։ Զինվորական կոմիսարիատում դիմում են ու ասում են՝ դիմեք ձեր զորամաս։ Հարցազրույց ենք անում, Տիգրան ջան, թե բանը, ես այսքանը կարող եմ ասել։ Ավելացնելը բան չունեմ։ Ես ամենասկզբում ձեզ ասացի, կոռեկտ, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը տվյալ հարցին համապատասխան պարզաբանում տվել է։ Ես դրան ավելացնելու բան չունեմ։ Շատ լավ։ Այդքանով բավարարվում եմ։ Շատ բարի։